Նարեկացի արվեստի միությունը սիրով ողջունում է ձեզ։ Այսօր արդեն 6-րդ անգամ հանդիպում ենք 100 լապտերիկներ լուսավոր նախագծի շրջանակներում։ 2015-ը նշանավորվում է որպես հայ ժողովրդի համար իր պատմության ամենացավալի իրողության, հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցը։ 100 լապտերիկները այն լուսավոր հրաշամանուկներն են, ովքեր իրենց շնորհով են լուսավորում հայոց ցեղասպանության անմեղ զոհերի հիշատակ։ Հարգելի հանդիսատես, 100 լապտերիկներ նախագծին մասնակցում են նաև փոքրիկ նկարիչներ։ Այս անգամ մեր ցուցասրահը իր գեղանկարչական աշխատանքներով է լցրել տասնամյա Աղավնի Ղազարյանը։ Աղավնի փետրվար ամսին 100 լապտերիկների առաջին միջոցառմանը հանդես էր եկել որպես երաժիշտ լապտերիկ, որպես քանոնահարուհի։ Իսկ այսօր մենք հնարավորություն ունենք վայելելու նրա գեղանկարչական աշխատանքները։ Ծափահարենք Աղավնիին։ Ահա այն հրաշամանուկը, ով և նվագում, և նկարում է։ Շնորհակալություն։ Հակոբ Հակոբյան։
Շնորհակալություն մենին է։ Հովանեսյան
Thank you.
Велич Петросян. Thank you.
մասնակցում էին Տիգրան Խուբրյանը եւ Անդրանիկ Գրիգորյանը։ Thank you.
Մարիամ Ժամակոչյան. Laura
Thank you.
հասարակականությունը եւ բարձր բարձր ծափողությունները մեր լապտերիկներին։ Հիմա դիպենք հայ